Տղամարդու համար չի, ես մի քանի անգամ ձեզ ասել եմ, երբեք այն տղամարդը ձեզանից էլ, եթե ինչ-որ մի տղամարդ կնեղանա, նրան ընդհանրապես չընդունեք։ Բոլորը բղավում են, առայժմ նենց լավ հանգստանում եմ, թորնիքիս հետ, տանը, այո։ Պարոն Բեգլարյան, հյուսարավի հետ կապես շարաշահումները տեսնում ենք, որ անորակի ճանապարհ։ Ուրեմն ես հայտարարել եմ մի քանի անգամ, և վերջերս լսեցի նաև նոր նախարարն էլ հայտարարեց, կառավարության կողմից, նախարարության կողմից նորից հայտարարում եմ, երբեք չարաշահումներ հյուսիսարաֆում չեն եղել, եթե լինեին չարաշահում, ապա կառավարությունը նույն կորսանին, երկրորդ բառը լավ չեմ հիշում, կորսան կորեանին 7 միլիոն դոլար միայն մենք ենք հետ բյուջե գանձում արել։ Բայց դուք համար ենք աշխատանքները, որպեսզի չարաշահումներ չլինեին։ Ուրեմ, եթե վերահսկող մարմին եք, վերահսկում ենք, որ հետ գումար ենք գանձում բյուջե, եթե դուք լավ լսեք, ինչպես միշտ, երկար տարիներ դուք լսողության հետ խնդիրներ ունեք, անձամբ ձեր մասին է խոսքը, ես ձեր հարցերին պատասխանում եմ։ Հիմա ոչ ժողովուրդ ջան, մենք բոլորս քաղաքականության մեջ ենք, ուրեմ եթե ես նույն եռանդով չպտի աշխատե, ինչ է նշանակում, որ մենք աշխատում ենք ամեն անգամ աշխատանքի տեղավորվելու համար։ Իհարկե, երբ որ որոշեմ, անպայման ձեզ կասեմ, առաջին առաջարկներ մեր մոտ ընդհանուր քննարկվում են կուսակցությունում, բոլորս մասնակցում ենք այդ քննարկմանը, եթե լինեն առաջարկներ, ես առաջինը ձեզ խոստանում եմ, որ կներկայացնեմ։ Դե դուք գիտեք, ես ձեր հետ միշտ նորմալ աշխատել եմ։ Եկեք այդ հարցում ես ձեզ մեկնաբանեմ։ Ինչ որ ասվում է, որ հարկային տեսչությունում, օրինակ լրագրողները, ձեր խմբագիրների միշտ ասել եմ, հանձնարարականները մի կատարեք, ուշադիր կարդացեք, եթե հարկային տեսչությունները ինչ որ աշխատող ֆիրմայի վերցնում են, ընդեղ տեսնում են չարաշահումներ ֆիրմայի իսկ կողմից, և այդ չարաշահումները գնահատական են տալիս, հետո ներկայացնում են մամուլում, դա չի նշանակում, որ կառավարության աշխատողը կամ նախարարությունում ինչ-որ չարաշահումներ են եղել, ուշադիր եղեք։ Դրա համար փոխարենը ես ասեցի, երբ որ նույն կառավարությունը, նույն այդ կազմակերպությանը 7 միլիոն դոլար հետ գանձում է արել, ընդհանուր վճարված 80 միլիոնից, կոնկրետ պարտադիրա փակագծերը բացեմ, եթե մի կառույցի 80 միլիոն, ընդհանուր մարդիկ միլիարդների մասին են խոսում, երբ որ նախարարությունը այդ 4 տարվա ընթացքում 80 միլիոն դոլար գանձում է արել բյուջե, ընդեղ ոչ մի չարաշահումներ չեն կարող լինել։ Դրանք միշտ երազում և ասում են, ձեր մեջ կան մարդիկ է, որ իրանց խմբագիրները միշտ ասել են, Բեգլարյանի հետ կապված սենսացիոն լուրեր կթեք, այդ մարդիկ
այդ մասով գրում են, որպեսզի սենսացիա լինի։ Հավատացեք։ Ասում նախկինում եղել են չարաշահումներ, հիմիկվա նախկին։ Ես նախարարին լսել եմ, ասել է, նախարարը նախկին բարեխիղճ է աշխատել եւ ոչ մի չարաշահումներ չկան։ Ինչի՞ եք հիմա դուք այդ մասին հակառակը հայտարարում։ Երբ Կարեն Կարապետյանը եկավ, շատ այսպես բացասական տոնով խոսեց նախկին կառավարիչը, օրինակ ասաց, չկա, պետընտեսությունը ծանր վիճակում է, փոքր մանր գողությունների մասին ակնարկեց եւ պահանջեց, որ դրանք չլինեն վիրավորական, չէ՞ ձեր համար, փաստորեն նոր կառավարությունը հաստատ կվարչապետը ինձ նկատի չունի, ինչու՞ պետք է վիրավորական լինի։